Հայ եկեղեցին Սուրբ Սարգսի տոնն այս տարի նշում է փետրվարի 8-ին։ Տոնացույցում ունի 35 օրվա շարժականություն և տոնվում է հունվարի 18-ից փետրվարի 23-ն ընկած ժամանակահատվածում առաջավորած պահքին հաջորդող շաբաթ օրը։ Մեծ ժողովրդականություն վայելող այս տոնը հարուստ է ավանդազրույցներով, ազգագրական նյութերով, սրբին նվիրված երգերով, տոնին հատուկ ուտեստներով։ Ըստ պատմական աղբյուրների Սարգիսը ջերմեռանդ և գթասիրտ քրիստոնյա էր, մեծ զորականը ծառայում էր Կապադովկիայի թագավորական զորքում, չնայած դրան անվախորեն ամենուրեք քրիստոնեություն էր քարոզում, կործանում բագինները, մեհյանները։ Քաջարի զորականը գթասիրտ ու բարի էր անգամ հակառակորդի զինվորների ու ժողովրդի հանդեպ, օգնում էր անպաշտպաններին, կարեկցում աղքատներին։ Երբ գահ է բարձրանում Հուլիանոս ուրացող կայսրը, Սուրբ Սարգսին հրամայում է հեռանալ հռոմեական կայսրության սահմաններից, զորականը որդու Մարտիրոսի հետ գալիս է Հայաստան, սակայն հայոց տիրան արքան վախենալով Հուլիանոսի հետ պատերազմի մեջ մտնելուց խորհուրդ է տալիս գնալ Պարսկաստան։ Պարսից շապուհ արքան իմանալով Սարգսի քաջագործությունների մասին մեծ ուրախությամբ ընդունում է զորականին։ Քաջարի մարտիկը բազմաթիվ պատերազմներում հաղթանակներ է ունենում, այդ թվում հաջողվում է նաև հաղթել Հուլիանոս ուրացողի դեմ պատերազմում։ Սակայն երբ շապուհն իմանում է Սուրբ Սարգսի քրիստոնյա լինելը, հրամայում է անհապաղ հավատափող լինել։ Զորականը հրաժարվում է Սարգսի ու նրա զորքի հետ անհավասար մարտում առաջինն ընկնում է որդին Մարտիրոսը, իսկ նրան բանտ են նետում հուսալով հավատափող անել։ Տեսնելով Սուրբ Սարգսի զորավարի հաստատուն հավատքը, թագավորը գլխատման վճիռ է արձակում։ Ով տեր, նրանք ովքեր կհիշեն իմ անունը նեղության մեջ և կկատարեն իմ նահատակության հիշատակը ուխտով և պատարակով, ինչ որ ուզեն քեզանից լսիր և շնորհիր նրանց խնդրանքը, մրմնջում է զորականը մահից առաջ։ Ավանդության համաձայն հետագայում Սուրբ Մեսրոպ Մաշտոցը սրբի մարմինը տեղափոխել է Ուշի, ուր նրա անունով եկեղեցի է կառուցվել։ Սուրբ Սարգիսը հայ չէ, սակայն քրիստոնեական հավատքի համար նահատակված այն վկան է, որի անունը կապվում է հայոց աշխարհի հետ։ Նրա անունով Արցախում, Այրարատում, Ծոպքում, Աղձնիքում և հայկական մյուս բնակավայրերում կառուցված մոտ 220 սրբավայր կա։ Դրանցից հնագույնը հենց Ուշիի Սուրբ Սարգիս վկայարան եկեղեցին է։ Սիրված և ժողովրդականություն վայելող սրբին մարդիկ դիմում են առանձնակի ջերմեռանդությամբ և հավատքով։ Նրա կատարած սխրանքներն ու հանուն հավատքի, հանուն արդարության ցուցաբերած վարքը մինչ այսօր արթուն է հայերի, պարսիկների և արևելքի մյուս ժողովուրդների հիշողության մեջ։ Լուսինե Վալյան, Եկեղեցական կյանք։